Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախի ազգային ժողովի արդարություն խմբակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանին, շնորհակալություն Տիկին Հակոբյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Հակոբյան, նախ եւ առաջ ինչպես եկաք հա Երևան, որովհետեւ անընդհատ խոսում է ճանապարհների անվտանգության մասին, իրականում այն անվտանգ է թե վտանգավոր։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ճանապարհները տեսականորեն անվտանգ են, բայց անցնում ես մի դաժան ու ծանր իրականության միջով, որը չեմ կարծում, որ այսօր որևէ հայ հնարավոր է նորմալ տանի ու նորմալ ընդունի։ Մենք 30 տարի սովոր ենք եղել, որ Շուշիի կողքով անցնում ենք, նույնիսկ անցնում ենք մի հատ էլ Շուշիի միջով, նոր գալիս դեպի Երևան կամ Հակառակը։ Այսօր նույնիսկ այդ մասը անճանաչելի է, մի կողմից ռուս խաղապահներն են դիրքավորված, մյուս կողմից անընդհատ հենց ադրբեջանցիների ես տեսնում զինվորական հագուստներով զինված, եւ չգիտեմ դա ինչքանով է վտանգավոր կամ անվտանգ։ Ամեն դեպքում անցնում ենք բավականին երկար ճանապարհ այդ կերպ, հետո դե ինչպես գիտեք, բավականին էլի հատված կա, որ ադրբեջանցիների վերահսկողության տակ է եւ դրված են հսկիչ կետեր ռուս խաղապահների կողմից, որտեղ գրանցում են, մեկը մյուսին հաղորդում են եւ այդ կերպ անցնում ենք ճանապարհը, այսինքն իհարկե վտանգը ամեն վարքյան էլ կարող է լինել եւ իհարկե այսօր մենք անցնում ենք միակ եզակի ճանապարհով, որը որևէ կերպ չես կարող երաշխավորել, որ ամբողջությամբ է անվտանգ։ Տիկին Հակոբյան, սկզբում Արայք Հարությունյանը պատերազմի սկզբում ասում էր, կարևոր է Արցախի կարգավիճակի հարցը, հետո այսպես ասած խոսքը փոխվեց եւ կարևորվեց միայն անվտանգությունը, հիմա ի՞նչն է կարևոր Արցախի համար։ Արցախի համար 30 տարի շարունակ միշտ է կարևոր եղել անվտանգությունը, հիմա բնականաբար եւս կարևոր է, չնայած որ հիմա մենք ունենք Արցախի ընդամենը 20% հատվածը, բայց հիմա առավել քան վտանգված է։ Գիտեք, գիտակցում ենք, բոլորս ենք գիտակցում եւ իհարկե երբեւե չենք կասկածում, որ մեր անվտանգության երաշխավորը հենց մեր զինվորն է, մեր հայ զինվորը, համար մեկ անվտանգության երաշխավորը, այնուհետեւ մեր ազգը։ Եվ իհարկե նաև այսօր ռուս խաղապահներն են մեր անվտանգության երաշխավորը, բայց միևնույն է, այդ ամբողջովին ոչ ոք, ոչ մեկ այսօր չի կարող վստահ լինել, որ ամբողջովին Արցախ աշխարհի ինքը անվտանգ գոտիում է, որովհետև մինչ Երևան գալը օրեր առաջ սահմանամերձ, ցավոք սրտի արդեն սահմանամերձ դարձած գյուղերում ենք եղել, խոսքս Թաղավարտ գյուղի մասին է, Կարմիր շուկայի, որ մեկ տարի առաջ ասենք ոչ մեկ չէր պատկերացնի, որտեղ շատ քչերս ենք հա եղել Արցախի սահմանամերձ գյուղերում, ոչ թե որովհետև վտանգավոր է եղել, այլ ուղղակի շատ հեռու է եղել։ Իսկ հիմա այդ Ստեփանակերտ քաղաքից ընդամենը 30 կիլոմետրի վրա Կարմիր շուկա գյուղը, քիչ այն կողմ Թաղավարտ գյուղն է, իսկ Թաղավարտը բոլորս գիտենք, հա, կիսված է երկու մասի, մի մասը Թշնամու վերահսկողության ներքո է, մյուսը մեր, եւ մեջտեղով հենց անցնում է սահմանը։ Թաղավարտին այսօր կողքի փաստորեն ապրում է ադրբեջանցու հետ, երեխաները այնտեղ դպրոց են հաճախում, չնայած քիչ մասն է հիմա այնտեղ, բայց ամեն դեպքում կան երեխաներ, կան բնակիչներ, այսինքն անվտանգության խնդիրը հիմա առավել քան կա Արցախում, ամենայն դեպս գոնե ներքուստ մենք դա զգում ենք։ Ինչ է կատարվում Կարմիր շուկայում, օրերս էլ անձեր, հա, անհետացել, հետո գտել էին այրված, ի վերջո այնտեղ տարօրինակ ինչ-որ երեհույթներ են կատարվում, եւ նաեւ վերջերս լայն տարածում էր գտել, որ Կարմիր շուկայի նկատմամբ էլ, հա, որպես այսպես ասած ոտնձգություններ կան, կա իրականում այսպիսի վտանգ թե ոչ։ Այդ օրը, որ գնում էինք Թաղավարտ գյուղ, դե բնականաբար անցնում ես Շոշ գյուղով, այնուհետև Սարուշեն, Կարմիր շուկա ու վերջում Թաղավարտ, հասանք, արդեն մոտենում էինք Կարմիր շուկային ու ադրբեջանական բեռնատարների մեջ շարասյուն նկատեցինք, այսինքն նկատելու ունեմ, մենք նույն ճանապարհով անցնելու էինք,
Եվ պատկերացնում եք, այդ մեքենաները գալու էին, հետո անցնեին Շոշ գյուղով, այ Շոշ գյուղը, հենց Շոշի մեջտեղով անցնում է ճանապարհը, և մի կողմում էլ նաև դպրոցն է, այսինքն այդ մեքենաները անցնում էին հենց անմիջապես դպրոցի կողքով, և երեխաները իրենք պատուհաններից տեսնում են ամեն օր, իրենք այդ ճանապարհը միասին օգտագործում են, երեխաները անցնում են ճանապարհը, որ ճանապարհով որ անցնում են Թշնամու մեքենաների շարասյունը, և դա բավականին երկար շարասյուն էր, իհարկե ռուս խաղապահների ուղեկցությամբ էր, և այնուհետև հասել ենք Կարմիր շուկա, Կարմիր շուկայում գյուղի միջով է էլի անցնում ճանապարհը, գյուղը այդ օր արևոտ եղանակ էր, և տղամարդիկ, կանայք, երեխաները բոլորը դրսում ու մեքենաները անցնում են, հետո որ խոսում էինք գյուղացիների հետ, ասում են, որ անցնելիս ծիծաղում են մեքենաների մեջից, անընդհատ նկարում են, մի խոսքով գիտեք ինքը ոչ թե տհաճ, անհասկանալի երևույթ է, անհասկանալի է քաղաքացու համար, բայց երբ որ վերլուծում ես, հասկանում ես, որ այս իշխանությունները Հայաստանի պարզապես այն դեռևս տարիներ առաջ, որ ասում էին, և հանրությունը մեր լուրջ չէր վերաբերվում, որ խաղաղասեր են ադրբեջանցիները, հա, պետք է ապրել, պետք է և տնտեսական հարաբերություններ, ցանկացած հարաբերություններ, ինչպես մնացած բոլոր պետությունների հետ, այսօր փաստորեն դա իրականանում է Արցախում։ Ավելին, Նիկոլ Փաշյան ինչ-որ խուճուճ կոնցեպտ առաջ բերեց, որ եթե դու թշնամություն ես անում, դիմացին էլ քեզ է թշնամի դիտարկում, և այլ և այլն, որքանով է ձեզ համար հասկանալի այսպիսի թեզերը։ Դա բացարձակ անհասկանալի է, որովհետև ինչպես կարելի է խաղաղ լինել կամ պատկերացնել խաղաղ ապրել ադրբեջանցիների հետ։ Գոնե մի գուցե մեր Հայաստանի հայրենակիցները այդքան սուր չեն պատկերացնում դա, բայց Արցախում դա սովորական, հա, բնակչի մտքով չի կարող անցնել, որ հնարավոր է ապրել թուրքի հետ, որտեղ միևնույն է, մենք ինչքան էլ ասում ենք ադրբեջանցի, ինքը թուրքն է, ինքը Արնախում թուրքն է, որը նույնիսկ եթե ապրի հայի հետ կողքի, ինքը մի օր մորթելու է հայի երեխային, հենց կոնկրետ մորթելու է, և ուրիշ տարբերակ մեզ պատմությունը դա ցույց է տվել, մենք հիմա պիտի Նիկոլ Փաշինյանի խոսքերին հավատանք, թե իրականությանը կամ այն, ինչ որ մենք տեսել ենք, ինքներս ենք տեսել, և դա շատ մեր հին պատմությունը չէ, նաև նորագույն պատմության մեջ է այդպես եղել, և տեսեք, այդ ասում եք Կարմիր շուկայում դեպքեր են պատահում, իհարկե բնակիչները շատ անհանգիստ են, դա այն գյուղն է, որը շատ մեծ, բարգավաճ, անընդհատ զարգացող գյուղ էր, թաղավարդը նույնպես կողքի, բայց այսօր այսպես դարձել է խեղճ ու կրակ, մի բուր գյուղ, վախկոտ, արդեն վախկոտ դարձած մարդիկ, որովհետև տեսնել անընդհատ Թշնամուն, դա ամեն մարդի վիճակի չէ, դիմակայելու, դիմանալու, թեկուզ հենց հոգեպես, ու օրերս, որ եղել է ձեր ասած դեպքը, չնայած երկու տարբերակ կա, մենք հակված ենք այն տարբերակին, որ խնդիրներ է ունեցել այդ բնակիչը, Կարմիր շուկայի հոգեկան խնդիրներ է ունեցել, ամեն դեպքում դեռ կպարզվի, բայց երբ որ ես էի այդ գյուղում, իրոք և թաղավարձիներին, և Կարմիր շուկայի ժողովրդին ասել եմ, որ իրական հերոսները իրենք են, ապրել կողք կողքի Թշնամու հետ այսօր հերոսություն է, և ապրել ոչ միայն տղամարդիկ կամ կանայք, այլ իրենց երեխաների հետ միասին, դա իրոք հերոսություն է։ Տիկին Հակոբյան, այնինչ շարժվեց անել Հայաստանում, բայց արեցին Արցախում, հա, այսօր կա հարուցված քրեական գործ, գլխավոր դատախազությունում, եթե սխալվում եմ կուղեք, սահմանադրական կարգի տապալման հատկանիշներով, ինչ եք ակնկալում այս գործից, և արդյոք այն միսուարում կստանա թե ոչ։ Եթե կարիք կա կհիշեցնեմ մի փոքր, ինչ քրեական գործ է, դեկտեմբերի 15-ին Արայիկ Հարությունյանը իր հայտնի ուղերձում, որտեղ բազմաթիվ խոստումներ տվեց, ասելով, որ ինքը հեռանալու է, կամ նույնիսկ եթե չի հեռանալու, ապա ստեղծվելու է աշխատանքային խումբ, և ինքը միանձնյա չի ղեկավարելու,
Այնուհետև ասաց, որ իր գլխավորած կուսակցության շարքերից դուրս է գալու, մայիսի 21-ին հրաժարականի դիմում է ներկայացնելու, այսպես լուրջ-լուրջ խոսալով, խոստումներ տալով, եկավ հասավ արդեն այնպիսի տպավորություններ, որ զգացմունքային դաշտում հայտնվեց, և այդ զգացմունքների ազդեցության տակ հայտարարեց, որ ում համար է գաղտնիք, որ իրեն թույլ չեն տվել իրականացնել իր սահմանադրական իրավունքը, այսինքն գերագույն գլխավոր հրամանատարի պարտականությունները, և ում համար է գաղտնիք, թե որտեղից է ղեկավարվել բանակը։ Թվում էր, թե սրանք պատական խոսքեր են կամ զգացմունքների ներքո ասված, բայց կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր ճանաչում են Արայիկ Հարությունյանին, շատ լավ հասկանում են, որ պատահմամբ չասեցինք այդ խոսքերը, նաև դա այսպես իրեն ապահովագրելու տարբերակ էր, որ ինչ որ մի օր, ինչ որ մեկը նկատելու է այդ մասը, հատվածը, լավ թե վատ մենք նկատեցինք, և փետրվարի 11-ին Արցախի Հանրապետության ազգային ժողովը գլխավոր դատախազեր ընտրում, բնականաբար հարցեր էինք տալու, չնայած նախորդ օրը հանդիպում ևս եղել էր, որպեսզի վերջնական որոշումը կայացնեինք, ընտրում ենք կողմ թե դեմ։ Եվ մեր խմբակցությունը տարբեր հարցեր առաջադրեց, որից մեկն էլ հենց դա էր, որ հայտնի ուղերձը Արայիկ Հարությունյանի և այդ մասը ես առանձնացրեցի, և խնդրեցի, որպեսզի դատախազի այն ժամանակվա դեռևս թեկնածուն, պարզաբանում դա, թե ինչ են նշանակում այդ խոսքերը, արդյոք կա այստեղ սահմանադրական կարգի տապալման մասին հաղորդում։ Դատախազը պատասխանեց, որ դա պետք է ուսումնասիրվի, և հարկ եղած դեպքում իհարկե կդիտարկվի նաև այդպես։ Երբ որ ինձ տվեցին արձագանքման հնարավորություն, արձագանքի մեջ ասել եմ, որ իհարկե մինչ այդ հայտարարությունը անելը ազգային ժողովի նիստերի դահլիճում, ես նաև խորհրդակցել եմ իրավաբանների հետ և նաև սահմանադրագետի հետ էի խորհրդակցել, և բոլորը միանշանակ փաստել էին, որ այո, դա հաղորդում է սահմանադրական կարգի տապալման մասին։ Եվ առաջարկեցինք, որ ընտրվելու դեպքում անպայման սա ընդունեն որպես հայտարարություն հաղորդում հանցագործության մասին, և քրեական գործ հարուցեն, իրականացնեն վարույթ այդ շրջանակներում, և նաև ես փաստեցի այդ օրը, որ ճիշտ է, Արայիկ Հարությունյանը չի տալիս կոնկրետ անուն, բայց ում համար է գաղտնիք, որ դա հենց Նիկոլ Փաշինյանն է։ Եվ մարտի 3-ին ստացա նամակ գլխավոր դատախազից, արդեն ընտրվել էր, որում նշված էր, որ հարուցվել է հենց սահմանադրական կարգի մասով, տապալման մասով քրեական գործ, իրականացվում է վարույթ, և մեզ տեղեկացնելու են ընթացքի մասին։ Դեռևս ոչ ոք ոչինչ չի տեղեկացրել, ձեր հարցին արդյոք միս արյուն կստանա, թե ոչ, ես էլ չեմ կարող հիմա վստահ ասել, բայց ամեն դեպքում սա եզակի երևույթ էր Արցախում, սա առաջի անգամ էր, որ այսպիսի քրեական գործ հարուցվեց, որովհետև մենք մտածում էինք, որ պիտի դեռ պայքարենք, որ հարուցվի այդ քրեական գործը։ Իհարկե, մենք էլ ենք պատկերացնում, թե ինչ ձևով կարող է դա ավարտվել, բայց հետևողական ենք լինելու, միանշանակ կանգ չենք առնելու, որովհետև երկրի առաջին դեմքը հայտարարել է, որ իրեն խանգարել են, թույլ չեն տվել, պիտի միանշանակ գտնվեն այդ մարդիկ կամ այդ մութ ուժերը, ովքեր խանգարել են։ Կարելի է ենթադրել, որ Արայիկ Հարությունյանը այս դեպքում ստացվում է, որ ոչ թե մեղսակից է, այլ զոհ։ Իր ներկայացրած բառերով, այո, զոհ, որովհետև ինքը պատահմամբ չի հենց ձևակերպում այդպես արել, իհարկե զոհ, և այս գործով ես իրավաբան չեմ, բայց պատկերացնում եմ, որ նաև վկա, ինքն էլ պիտի վկայություն տա, բայց դա որևէ մեկիս համար այս մասով, հա, զոհ, այս մասով, հետագայում, երբ որ այլ քննություններ կիրականացվեն, արդեն կբացահայտվի, և ինչպես բոլորս ենք վստահ, ինքը իհարկե զոհ չի, ինքը համահեղինակ է այն ամենի, ինչ կատարվեց։ Եթե Հայաստանի գլխավոր դատախազը այսպեսի կամք չի դրսևորում, հնարավոր է, որ Արցախի գլխավոր դատախազին
հաջողվի դատարանի առաջ կանգնեցնել Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք, ճանաչելով ցավոք սրտի, մենք ապրում ենք մի իրականության մեջ, որտեղ կախված է ոչ թե կառույցներից, հա, օրենքներից, այլ հենց կոնկրետ մարդկանցից։ Դա նշանակում է, որ եւ Հայաստանում եւ Արցախում ընդհանրապես կառավարման համակարգ չկա։ Պետական կառավարման համակարգ ուղղակի գոյություն չունի որպես այդպիսին, եւ այդ պատճառով շատ բաներ ուղղակի կախված են անձից։ Չեմ ճանաչում մեր գլխավոր դատախազին անձամբ որպես մարդ, բայց այդ երկու օրերի ընթացքում մի փոքր այսպես տպավորություն ստեղծվեց, որ կա ազնվություն, կա արդարությունը վերականգնելու ձգտում ու միտում։ Արդեն իր քայլերից կտեսնենք, թե ինչ կերպ դա իրականացվի, արդյոք այն ինչի մասին, որ խոսում էր գլխավոր դատախազը եւ մեր հետ հանդիպման ժամանակ եւ ազգային ժողովի նիստերի դահլիճում, դա իրականություն էր, թե նորից գեղեցիկ խաղացված թատրոն։ Տիկին Հակոբյան, ներքաղաքական լարվածությունը կարծես թե Հայաստանում ինչ-որ ուրվագծվում է, հա, հանգուցալուծումը արտահերտ ընտրությունների տարբերակով, հետարքը ինչպես են վերաբերում այս ամենին Արցախում։ Դուք նաև մինչև այս հրաժարականի պահանջով հանրահավաքներին հայաստանյանն նաև ներկա եք եղել, ինչ կասեք այդ պայքարի եւ որպես հանգուցալուծում արտահերտ ընտրությունների մասին։ Արտահերտ ընտրությունները դրանք լավագույն տարբերակը չէին, բոլորս ենք գիտակցում, որովհետև բազմից ասել եմ, կկրկնվեմ երևի, բայց աշխարհի պատմության մեջ մենք եզակի դեպք ենք, երբ որ պետությունը պարտություն գրեց եւ այդ պետության գլուխները շարունակում են կառավարել, այսպես չակերտներում, հա, եւ կարծես պահում են իրենց այնպես, որ ոչինչ չի եղել, պարտվել ենք եւ այդ պարտությունը բոլորինս է։ Բոլորինս է, հերիք չի, եւ այդ պարտության բեռը այսօր դրված է մեր զինվորի ուսին, իշխանությունների կողմից է դրված, դրված է ազգի կողմի ուսերին, եւ իրենք մեղավոր չեն, այլ պատասխանատու են, ինչպես վերջերս հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Նոյեմբերի 9-ին գիշերը, երբ այդ փաստաթուղթը ստորագրվեց, չգիտես ինչի, բոլորս մտածում էինք, որ անկախ իր մարդկային արժեքներից, որի մասին մենք բոլորը շատ լավ գիտենք, այդ մարդը, վարչապետ աշխատող մարդը Հայաստանում հրաժարական է ներկայացնելու, ինչպես նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Այսինքն, եթե այսպես մեր լեզվով ասենք, առօրյա խոսակցականով, ասեին, ժողովուրդ ջան, մեղավոր ենք եղել, մեղավոր ենք եղել, հրաժարական ենք տալիս, եթե բան չունեք մեզ ասելու, գնանք մեր տները, կամ պատասխան տանք օրենքի, հա, բոլոր այդ դրույթներով։ Չարեցին։ Եվ ես գտնում եմ, որ դա ոչ թե ուժ չունեցան, որ անեին կամ չանեին, այլ դա իրենց իշխանությունը պահելու միակ ճանապարհն էր, նաև իրենց ավելի վերևներում գտնվող, ինչպես ընդունված է մեր հասարակության մեջ արդեն ասելու, իրենց տերերի պահանջներ, որովհետև իրենք դեռ չեն արել այն, ավարտին չեն հասցրել այն ամենը, ինչ պայմանավորված են եղել դեռևս 2018 թվականին, պիտի հասցնեն մինչև վերջ, եւ այդ արտահերտ ընտրություններն էլ չեմ կարծում, որ դեռևս կարելի է լուրջ վերաբերվել դրան, որովհետև դա ընդհանրապես ինչպես ընդունված է, ինչպես սովորել է մեր հասարակությունը, Facebook-յան հերթական ստատուս էր, ինչը 2018 թվականից առ այսօր իշխանությունները անընդհատ անում են, եւ Հայաստանի եւ Արցախի։ Իրական շփում չկա, իրական գործողություններ չկան, կա ինչ-որ վիրտուալ իրականություն, որի մեջ բոլորս ապրում ենք, եւ երկրի առաջին դեմքերը ինչ-որ հայտարարություններ անում են սոցիալական ցանցի միջոցով, ինչը որ արվեց նաև այս արտահերտ ընտրությունների հետ կապված, եւ սա եւս կարելի է ընդունել որպես խաղ, նաև երկարաձգելու։ Վաղը նույն Նիկոլ Փաշինյանը կարող է ասի, որ էլի հանրային պահանջ չկա, ես գնացել եմ, ժողովրդի հետ շփվել եմ, չկա որևէ հանրային պահանջ արտահերտ ընտրությունների, կամ ինչ որ խնդիր կա, միամիս ենք հետաձգում։ Խնդիրը այն է, որ այսօր մեր ընդդիմությունը եւ ընդհանրապես
ազգի այն հատվածը, ով համարում է, որ մենք դավաճանվել ենք հենց իշխանությունների կողմից, մեր երեխաների արյան գնով եւ այդ արյան գետերի մեջ այսօր հենց այդ մեղավորները շարունակում են ղեկավարել մեր ազգը։ Այդքանը գիտակցելով մենք ուղղակի պիտի չթուլացնենք ու չմտածենք, որ լավ, եկեք մտածենք, որ լինելու է արտահերտ ընտրություններ ու պատրաստվենք արտահերտ ընտրությունների։ Իգին Հակոբյան, այն շարժումը, որը կա փողոցում, արդարացրեց սպասումները ձեր գնահատմամբ։ Եթե մենք իսկապես դավաճանված էինք եւ այսպես ասած գործ ունենք կոնկրետ մեղավորների հետ, չեք կարծում, որ մի քիչ չափից դուրս ենք հանդուրժող այս ամենը։ Շատ, ես ինչպես նշեցիք, նոյեմբերի 9-ի գիշերը ես էլ եմ փողոց դուրս եկողներից եղել նոյեմբերի 10-ին եւ այդպես մի 2-3 օր մինչեւ Արցախ վերադառնալը։ Ինձ, ես մտածում էի, որ հենց այդ հարցը լուծվելու է գոնե նոյեմբերի 10-ին մինչեւ 3-ը։ Եվ դա անելու են ոչ թե քաղաքական գործիչները, այլ իմ թասիբով ազգը ոտքի է կանգնելու, անկախ այն հանգամանքից, բոլորս եկեք ենթադրենք, որ մենք ունեցել ենք փայլուն ղեկավարներ, Հայաստանում փայլուն վարչապետ, Արցախում հրաշալի փայլուն նախագահ, բայց մենք կանգնել էինք մի իրողության առաջ, որտեղ ունեինք հազարավոր զոհեր, հազարավոր խեղված ճակատագրեր, բազմաթիվ անհետ կորածներ ու գերիներ, կորուսյալ հայրենիք եւ անտուն, չգիտեմ, նույնիսկ անտեր թող ինձ ներող լինեն, բայց հայրենակիցներ։ Մի սարսափելի իրողություն եւ ես մտածում եի, որ այդ օր ամբողջ ազգը, ինչպես միշտ ընդունված է եղել, հա, մենք միշտ նեղ ժամանակ մեր ազգը համախմբվելու հակում է ունեցել։ Այսինքն, եթե որևէ բան կարևոր չէր, բայց գոնե մեր այս երեխեքի արյունը, ինձ թվում է, պիտի համախմբեր ազգը, պիտի համախմբեր ու միանգամից այդ դավաճանները շատ արագ, ժամերի ընթացքում, ոչ թե օրերի կամ ամիսների, ժամերի ընթերանային, պիտի ունենար մեր ազգ այդ լծակները։ Քաղաքական ուժերը փաստորեն չկարողացան երևի արտնացնել այն ամբողջ ներուժ ազգի, բայց ամեն դեպքում այնպես էլ չի, որ ոչինչ չարվեց, այն հազարավոր մարդիկ, որ դուրս էին գալիս փողոց, իրոք ցավը շատ մեծ էր, շատ, եւ նաեւ ես ուզում եմ, չգիտեմ, ինձ հույս եմ տալիս դրանով թե ոչ, բայց ուզում եմ հավատալ, որ այն մարդիկ ուղղակի, ովքեր դուրս չեկան փողոց, երևի արդեն մտածում էին, որ փողոցով հարց լուծել այլևս հնարավոր չի, կամ մտածում էին, որ իրենք ընտրել են այդ վարչապետին եւ հավատում էին, որ այդ վարչապետը բարոյական արժեքներ է կրում իր մեջ եւ այդ բարոյական արժեքների ազդեցության տակ ինքը հրաժարական կտա։ Ես միշտ ուզում եմ պատճառներ գտնել, ինչու ազգը չհամախմբվեց, դեռևս չեմ գտել կոնկրետ պատճառը, բայց կարծում եմ, որ հուսով եմ, որ մենք զարթոնք ապրելու ենք։ Ուղղակի այլ տարբերակ չկա, եթե մենք չապրեցինք այդ զարթոնքը, մենք որպես ազգ ենք վերանալու։ Գին Հակոբյան, որքան էլ fake լինի, հա, այս արտահերտ ընտրությունների կազմակերպման հայտարարությունը կամ իրական, Արցախը միշտ ունեցել է իր կարծիքը քաղաքական առումով հայաստանյան։ Ձեր քաղաքական ուժը ունի այս պահին Հայաստանում նախընտրելի քաղաքական ուժ եւ ինչպիսին է նաեւ իշխանության կարծիքը, եթե դուք նկատում եք այդ դրամատրությունները։ Նորից սատարելու են Նիկոլ Փաշինյանին, թե այս անգամ կարող է այլ իրողություն լինել։ Տեսեք, տարիներ շարունակ, 30 տարի, հա, այսպես որ ասենք, Արցախը սովոր է եղել, որ հայաստանյան իշխանությունները ազգային գաղափարախոսություն կրող անձեր են եղել։ Եվ այդ ազգային գաղափարախոսության, այսպես, այդ կենտրոնում եղել է Արցախ գաղափարը։ Մեր ազգը գաղափարի շուրջ է համախմբված եղել 88 թվականից սկսած, եւ այդ գաղափարի անունը Արցախ է եղել։ Այնուհետև մենք երկար դարերից հետո, պատմությունից հետո, մենք դարձանք հաղթող ազգ, եւ այդ հաղթանակը մեր Արցախ աշխարհն էր։
Եվ տարիների ընթացքում նաև մենք հասկացանք, որ Արցախը դա հենց Հայաստանի մեջքն է։ Եվ այսպես նույնիսկ փոխադարձ է, Հայաստան Արցախի երաշխավորն է, Արցախը Հայաստանի, եւ մենք այսպես իրար պահում էինք։ Տարիներ անց հայտնվեցին ազգային արժեքների զուրկ իշխանություններ, որոնք գլոբալիստ են, որոնց համար աշխարհն է, աշխարհի քաղաքացին է, արժեքը աշխարհն է։ Չկա ազգային գաղափարախոսություն, հետեւաբար իրենց համար չէր կարող լինել Արցախ, որը հենց այդ գաղափարախոսության կենտրոնն էր։ Պիտի ազատվեին ազգային արժեքներից եւ այդ գաղափարախոսությունից, որպեսզի ազգը պառակտեին, ու այսպես ինչպես այսօր ենք ասում, տարբեր որակումներ ունեն մեր ազգի տարբեր հատվածներ։ Կարողացան անել դա, եւ տարիներ շարունակ մենք Արցախում սովոր ենք եղել, որ պիտի ուղղակի չխառնվենք Հայաստանի քաղաքական այսպես գործերին, որովհետեւ Հայաստանում երբևէ հնարավոր չի անել այնպիսի բան, ինչը կվնասի Հայաստանին կամ Արցախին։ Միշտ էլ եղել են մաներ-մուներ դժգոհություններ, միշտ։ Ցանկացած քաղաքացի հնարավոր է, որ նույն անձը բոլոր իշխանություններից է դժգոհ եղել, եւ դա նորմալ է։ Բայց երբեք այդ իշխանությունները չեն զոհել մեր երեխաներին, այդ իշխանությունները մեր հայրենիք չեն խլել մեզանից, մեզ չեն դարձրել թափառականներ։ Այս իշխանությունները դա արեցին։ Եվ այս իշխանությունները մի բան եւս արեցին, որ 19 թվականին Հայաստանի վարչապետը Արցախի վերածննդի հրապարակում Արայիկ Հարությունյանի օգնությամբ թեթև ձեռքով 1000 հոգու հավաքեց թատրոնը, հա, թատերաբեմը գեղեցիկ էսպես հանդիսատեսով լցրեցին եւ գլխավոր դերում Հայաստանի վարչապետն էր։ Այդ օրը ինքը մի քանի հայտարարություններ արեց, որը ես միշտ օրակում եմ որպես մեր հայրենիքի վերջի սկիզբ այդ օրը։ Երբ ասեց Արցախը Հայաստան է եւ վերջ, այսպես շատ ճղճղան ձայնով դա արեց, այնուհետեւ այն ժամանակվա նախագահ Բակո Սահակյանին դիմեց որպես մարզպետ, այսինքն ինքը դրանով իր ադրբեջանցի գործընկերոջը լուր տվեց, վերջ, մենք պատրաստ ենք։ Բայց այդ օր ինքը այդ հայտարարությունը անելով նաև իրավունք տվեց Արցախցուն, այո, եւ խառնվելու եւ որոշումներ կայացնելու, նաեւ Հայաստանում իշխանություններ ընտրելու դեպքում Արցախը Հայաստան է եւ վերջ։ Տվել է Նիկոլ Փաշինյանը այդ իրավունքը, եթե մենք առաջ շատ զուսպ ենք եղել մեր կարծիքներում, հիմա չի լինելու դա, եւ ունենալու ենք մեր կարծիքը, եւ իհարկե անպայման ամեն կերպ օգնելու ենք, որպեսզի այս եւ Հայաստանում եւ Արցախում վերանան դավաճան իշխանությունները սկզբից մինչև վերջ։ Իսկ ում եք օգնելու, ում միջոցով։ Այն մարդուն, այ գիտեք, պիտի այսպես լինի Հայաստանում։ Այլևս մենք պիտի գիտակցենք, որ պիտի լինի բանակցային գործընթաց։ Այս իշխանությունները վերացրեցին այն ամեն ինչ 30 տարիների ընթացքում եղել էր։ Հայտարարություններ անելով զրոկետից ենք եւ այլն, չկրկնվեմ։ Եվ պարզապես վերացրեցին ամեն ինչ, Արցախի հարցը իրենց ձևով լուծեցին, այսօր նույնիսկ Ալիևը բազմաթիվ այդպիսի հայտարարել, որ չկա այլևս Արցախի հարց, այն լուծված է, եւ Նիկոլ Փաշինյանն էլ կարծես թե համաձայն է իր հետ։ Միայն երեք կարծեմ մի հայտարարություն արեց, որ մենք այսքան երեխա զոհեցինք, որ վաղը Ալիևը ասի Արցախի հարցը լուծված չէ, մենք լուծված է, մենք ասենք չէ, լուծված չէ։ Այսինքն տրիվիալ ինչ որ մտավոր հետամնաց մարդու հայտարարություն։ Բայց պիտի լինի բանակցային գործընթաց, եւ բոլորս հասկանում ենք, որ այդ գործընթացում չի կարող լինել պարտված կապիտուլյացիա ստորագրած իշխանությունը, որտեղ իրեն չեն խոսելու, իրեն միայն ասելու են։ Ինքը պիտի լինի կամակատար։ Իսկ բանակցողը պիտի լինի նստած ուղիղ մեջքով, հա, ոչ թե ուսերը կծկած, պիտի նայ ուղիղ եւ ոչ թե կամակատար, այլ կամք թելադրող։ Մենք ունեցել ենք այդպիսի ղեկավար արդեն, եւ այլ ելք հիմա չունենք, քան
չեմ էլ ուզում այդ բառերը ինձ օգտագործել, որովհետև ես չեմ անկալում այդ եզրույթը հներն օրեր, եւ պատերազմը դա ապացուցեց, մենք պատերազմի ժամանակ չունեինք հներն օրեր, բոլորն էին մարտի դաշտում եւ բոլորն էին փորձում բրկել հայրենիքը։ Եվ հիմա էլ ոչ թե պետք է ասել, հա, հներ, այլ պետք է փնտրել եւ գտնել այն բանակցողին, ով վաղը գնալու է եւ փրկելու է արդեն ոչ թե մեզ ֆիզիկական բնաջնջումից, այլ մեր պետականությունը, որտեղ մենք արդեն կորցնում ենք այդ ճիշտ եմ հասկանում, որ ակնկալում եք, որ այսպես ասած չակերտավոր նախկիների վերադարձ պետք է լինի։ Պիտի լինի, որտեղ այլ տարբերակ չկա, որովհետեւ մենք գոնե տեսել ենք, գիտեք, այլևս ինչու եմ ես եկել օրինակ այդ մտքին, որտեղ եթե մենք փորձարկելու հնարավորություն ունեինք, փորձարկեցինք 3 տարի, տեսանք արդյունքը։ Հիմա մենք արդյոք ունենք եւս փորձարկման այդ ժամանակը ունենք, կարծում եմ, որ այլևս չունենք, եւ մի փոքր սխալը դա արդեն ճակատագրական կլինի, եւ մենք ոչ թե Արցախի 20%-ի մասին կորցնելու կխոսենք, այլ ընդհանրապես Հայաստանի կորցնելու, մեր ազգի վերանալու հարցը ուղղակի կառաջանա, եւ պետականության կորուստը արդեն սարերի հետևում չի։ Տիկին Հակոբյան, խոսեցիք բանակցային գործընթացի մասին, եթե հիշում եք, տարվա վերջին Վիտալի Բալասանյանը խոսում էր Հադրութի հնարավոր վերադարձի մասին, ինչպես եք դուք դիտարկում, հա, ռևանշ է լինելու, թե հենց բանակցային պրոցեսով Ռուսաստանի հետ միգուցե համատեղ պետք է ինչ-որ նոր սահմաններ գծվեն։ Վիտալի Բալասանյանը ռազմական գործիչ լինելով երևի ամենախաղաղասեր բնույթով ռազմական գործիչն է, որը նաև շատ լավ պատկերացնում է, թե ինչպես պիտի տարվի դիվանագիտությունը, բանակցային գործընթացը եւ նաև քաղաքականությունը ինչպես պիտի վարվի։ Եվ պատական չէր, որ միշտ Վիտալի Բալասանյանը ասում էր խաղաղության, ինչպես առաջին փամփուշտն եմ ես գրակել, խաղաղության վերջին փամփուշտն էլ ես պիտի գրակեմ, եւ պիտի բոլորս այդպես մտածենք։ Մենք երբևէ չպիտի մտածենք պատերազմի գնալու մասին, այլ պիտի իհարկե մտածենք բանակցային գործընթացի ճիշտ արդեն ստիպված սկսումից, կամ այն ինչը մնացել է այդ փշրանքները հավաքելուց եւ նոր ձևաչափով ներկայացնելուց։ Եվ պարոն Բալասանյանը եւ իհարկե մենք նաեւ ընդունում ենք, որ կան բազմաթիվ տարբերակներ մեր կորուսյալ հայրենիքը վերադարձնելու, կան բազմաթիվ, եւ դա ուղղակի պիտի արվի բանակցային գործընթացով սեղանի շուրջ, եւ նորից կրկնեմ, որ այդ սեղանի շուրջ չի կարող լինել ներկայիս վարչապետը եւ առավել եւս Արցախի հիմիկվա նախագահը, ընդհանրապես կարծիքել չի կարողանալու ասի։ Դրա համար պիտի լինեն նախ նոր մարդիկ ասելովի նկատի ունեմ, որ չլինի ներկայիս իշխանությունը, եւ այդ մարդիկ պիտի նաեւ մեզ օգնեն մեր ազգը, որպեսզի մենք այլևս իրար մեջ մեղավորներ չփնտրենք եւ կարողանանք մեր այս երեխաների արածը, որ հազարավոր, հա, երեխաներ իրենց կյանքի գնով արեցին, դա երբևէ չլինի այդ փառահեղ տիկնոջ արտահայտության ապացույցը, հանուն ոչինչի, որտեվ մեր, ես այսօր լսում եմ, կան մարդիկ, որ դա ասում են, պիտի ուղղակի թույլ չտալ եւ դա հանել մեր միջից, ոչ, մեր հայրերը, մեր որդիները, մեր եղբայրները զոհվել են հանուն հայրենիքի, եւ այդ հայրենիքը անվերադարձ կորցված չէ։ Գիտեք, ինձ բացի, հա, քաղաքական գործիչ լինելը, ես նախ եւ առաջ կին եմ, եւ շատ դեպքերում, երբ որ այսպես խոսակցությունների ժամանակ ինչ որ մեկը ծայրահեղ, այսպես վատատես մտքեր է արտահայտում, ես միշտ ասում եմ, ես ձեզ արգելում եմ, չխոսեք ու որևէ մեկից հանկարծ այդ իրավունքից չզրկեք, որտեղ ոչ թե դա զուտ երազանք է, այլ մենք գիտենք նաև ճանապարհները ինչպես ենք անելու դա, ով որ վատատես է կամ ով որ չգիտի,
ուղղակի թող հետ քաշվի, թողի անեն այն մարդիկ, ովքեր գիտեն, ովքեր կարող են։ Մենք այսօր ունենք այդ կարող ուժերը։ Մենք տեսել ենք, մենք ունեցել ենք, մենք նաև ժամանակին, երբ որ ես ինքս ապրել եմ, եղել եմ Հայաստանի Հանրապետության, հա, քաղաքացի եւ ապրել եմ Հայաստանում, մենք պատերազմից հետո, եթե հիշում եք 90-ականներին, շատ ծայրահեղ ցանր վիճակում է Հայաստանը ապրել, շատ։ Ես հիշում եմ նույնիսկ այն ժամանակ ասում էին նոր մարդիկ կան, որ սովիցել են մահացել։ Բայց մենք տեսանք, չէ, ինչպես շատ արագ զարթունք ապրեց եւ Հայաստանը, եւ Արցախը։ Կա ինչ է մարդիկ, ովքեր կարողացան հանել եւ շատ արագ, որովհետեւ ես այն ժամանակ ուսուցիչ էի աշխատում դպրոցում եւ շատ լավ եմ հիշում, որ մենք մոտ 2-2.5 տարի աշխատավար չէինք ստացել։ Եվ առաջին խոստումը, որ մեկ ամսից ուսուցիչները կստանան իրենց պարտքերը կուտակված, դա սկզբում բոլորի մոտ ծիծաղ առաջացրեց, բայց հետո փաստ դարձավ, որ ստացանք։ Այսինքն մենք տեսել ենք։ Հիմա ինչու չենք ուզում նորից օգտագործել այն, ինչը որ տեսել ենք։ Ես կարծում եմ, որ այլ տարբերակ ուղղակի չկա պիտի անել այդպես։ Իսկ ինչ է կատարվում Արցախի ներքաղաքական կյանքում, կա որոշակի լարվածություն թե ոչ, եւ ի վերջո ինչ չի կարողանում կիսել Արցախի արդարություն, կուսակցություն ու միասնություն, կուսակցություն, որտեղ որոշակի, այսպես ասած, լարվածություն նկատելի է նաեւ այս երկու քաղաքական ուժերի միջեւ։ Գիտեք, մենք շատ վաղուց չենք ստեղծվել մեր կուսակցությունը, մոտ 3 տարվա պատմություն ունենք, եւ այդ 3 տարին ինքը հուշում է, որ մենք ստեղծվեցինք այն բանի պատճառով, որ հայտնվեց Հայաստանի վարչապետը իր թիմով, եւ մենք հասկացանք, որ եկել են մարդիկ Հայաստան իշխանության, որոնք շատ արագ ջնջելու են մեր ազգային գաղափարախոսությունը եւ ազգային կերպարը։ Եվ դա շատ արագ տեղափոխվելու է նաեւ Արցախ։ Եվ հավաքվեցինք, այսպես կարծես սկզբում ինքնաբուխ էր, մարդիկ, ովքեր հենց ազգային գաղափարախոսության կրողներն էին, եւ իհարկե գիտակցելով, որ աշխարհը առաջ է գնում եւ դու չպիտի հետ մնաս, բայց դա պիտի հարմարեցնես քո ազգայինին։ Ոչ թե դու վազես աշխարհի հետևից, այլ աշխարհին բերես, հարմարեցնես քո ազգայինին եւ ըստ դրա նաեւ զարգանաս։ Եվ ստեղծվեց մեր կուսակցությունը։ Այնուհետև լսեցինք պարոն Բալասանյանի հայտարարությունները ու տեսանք, որ մենք նույն գաղափարների կրողներն ենք, եւ միացանք այն ժամանակ նաեւ պարոն Բալասանյանի թեկնածությունը առաջադրեցինք նախագահի, եւ այդպես սկսեցինք պայքարել այս արևմտամետ ուժերի, այս հակահայկական, նաև թուրքամետ իշխանությունների դեմ։ Այսինքն մենք ունեցել ենք կետ, որից գնացել ենք ուղիղ գծով, եւ միշտ ենք եղել այդ ուղիղ գծի վրա, երբեւե աջ ձախ այս կողմ այն կողմ չենք եղել։ Այդ քարոզարշավի ընթացքում շատ անասելի անկեղծ ենք եղել բոլորի հետ։ Նույնիսկ երբ որ մեզ կողքից զգուշացնում էին, որ գիտեք, ձեր գրասենյակներում հակառակ թևերից բավականին մարդիկ կան, մենք որևէ ռեակցիա չէինք տալիս, ասում էինք, որտեղ մենք ինչ խոսում ենք գրասենյակում, դուրս ենք գալիս, խոսում ենք մարդկանց հետ։ Բացարձակ չկան որևէ տեխնոլոգիաներ, որոնք մենք կիրառում ենք։ Խոսում ենք այն բանի մասին, ինչը կա եւ ինչը սպասվում է մեզ, եթե չսթափվենք։ Բայց այդ ժամանակ եւ այստեղի իշխանությունները եւ Արցախում այդ նախընտրական քարոզարշավի ժամանակ ունեւ Արայի Քարությունյան ինչքան էլ իրեն ներկայացրել, որպես նոր է դիմակը վերցրել է Նիկոլ Փաշինյանից եւ կրել, ինքը ամենահիներից մեկն է։ Հենց ինքն է ստեղծել այն բոլոր, հա, այսպես կոռուպցիա եւ այ դրանից բխող բոլոր հետևանքները Արցախում շատ վաղուցվանից։ Այսինքն ինքը որևէ կերպ նոր է լինել չէր էլ կարող։ Եվ իրենք կարողացան մեր Արցախում ապրող բնակիչներին, հայերին, այսպես բթացնել այդ զգացումը, որ մենք պատերազմող երկրում ենք, եւ ամեն վարքյան այդ պատերազմը կարող է լինել, եւ մենք ոչ մի բանից էլ պաշտպանված չենք։ Եվ ժողովուրդը ուղղակի ընդունեց որպես նվեր փայլուն տանիքներ, դրամական միջոցներ, մի պարկալյուր, մի պարկ շաքարավազ, մի խոսքով նյութական է, նյութը, որ հետո ամեն ինչ կորցներ։ Որ հետո ամեն ինչ կորցներ։
Եվ այդ կերպ Արայիկ Հարությունյանը եկավ իշխանության, մենք ցավոք սրտի ունեցանք 3 մանդատ, բայց ամեն դեպքում դա եւս բացառիկ երևույթ էր, որ ընդդիմությունը առանց որևէ տեխնոլոգիաների կամ առանց ինչ-որ մեկի աջակցության կարողացավ մտնել խորհրդարան, ամենայնպես մեր դարը իրականությունն է այդպիսի։ Դարձանք 3-րդ ուժը ազգային ժողովում, առաջին ազատ հայրենիքն է, 2-րդը միասնական։ Ուղղակի մեր աչքի առջև էր ամբողջ այդ քարոզարշավը, եւ այդ քարոզարշավի ժամանակ բոլորս էինք տեսնում միասնական հայրենիքը ինչ կերպ է ստանում ժողովրդի քվեն, քարկոծելով։ Եթե մենք քարոզարշավների ժամանակ երբևէ անձնական վիրավորանքներ չենք հնչեցրել, չի եղել այդպիսի բան ոչ իշխանությունների, ոչ որևէ այլ քաղաքական թիմի հանդեպ, միասնական հայրենիքի քարոզարշավները ինձ թվում է բոլորս ենք տեսել, որ մինչև իսկ Արայիկ Հարությունյանի ժեշտանչին անվանում տարբեր որակումներ էին տալիս անձնական բնույթի վիրավորանքների, բայց մտան խորհրդարան արագ օրերի, ժամերի ընթացքում այսպես հուշագիր ստորագրեցին, եւ դրանից հետո ազգային ժողովում կողմ էր լինում, այդ կողմի կոճակը սխվում էր միանգամից 25 հոգու կողմից։ Եվ դա էր անհասկանալի, ոչ թե մենք այսպես լարված ենք իրենց հանդեպ, որովհետև նաև դրանից հետո մենք անցանք պատերազմ միասին, պատերազմի միջով անցանք, եւ շատ արագ այդ ժամանակ մենք բոլորս որոշեցինք, որ համախմբվում ենք մի գաղափարի շուրջ, որի անունն է հայրենիք, եւ չենք նայում այլևս, որովե կուսակցական շահբնականաբար պիտի չլիներ։ Մենք պահել ենք, որքանով են պահել մնացածը, թող խոսեն իրենք կամ հանրությունը, տեսել է դա։ Ավարտվեց պատերազմը նոյեմբերի 12-ին, 4 համբակցությունները հանդես եկան հայտարարությամբ եւ նաեւ պահանջեցին Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Այսինքն միասնական հայրենիք խմբակցությունը, արդարություն խմբակցությունը, հայ հեղափոխական դաշնակցությունը եւ Արցախի ժողովրդավարական խմբակցությունը։ Կարծես թե ստացվելու էր, նախ արդեն մեծամասնություն էր դառնում խորհրդարանում այդ համախմբումը, եւ ստացվելու էր ստեղծել ամենայն դեպս ինչ-որ մի փրկության շարժում, ինչ-որ մի խումբ, որը կզբաղվեր Արցախի այդ պահին գոնե փրկությամբ։ Հետո մեկ համաձայն էին, մեկ համաձայն չէին, հետո երբ որ սկսվեցին ազգային ժողովում նիստեր, քննարկումներ, նույն ոճով իրենք շարունակեցին, այսինքն 25 կողմ, 8 դեմ, առաջի ակնհայտ երևույթը դա բյուջեի քննարկման ժամանակ եղավ, երբ առաջին հենց իրենք մեզ մեղադրեցին, որ մենք դեմ ենք քվեարկում սոցիալական ուղղվածություն ունեցող բյուջեին, երբ որ բյուջեի մախր ակնհայտ էր, հասարակ քաղաքացին վերցներ պարզ տեսնում էր, որ այդտեղ մի փոքր մաս կա սոցիալական ուղղվածության, մնացածը գրպանվելու բյուջե էր, որտեղ կառավարության ծախսերը չէին կրճատվել, որտեղ բազմաթիվ այսպես անցքեր կային, որով կարելի էր բազմաթիվ հարցեր ի օգուտ ինչ-որ մարդկանց գրպանների կարգավորել։ Իհարկե մենք կողմ էինք սոցիալական մասին, որովհետև այնտեղ մի մաս կար հենց մեր խմբակցությունից է հարցը հնչեցվել պետ նախարարին, որ հարց ենք տվել, որ եթե այստեղ նշված է Հադրութի մասը, Քաշաթաղի, Շահմյանի, Շուշի և այն Ասկերանի և Մարտակերտի այն գյուղերի, որոնք հիմա օկուպացված են, այդտեղ ծախսերը պահպանված են, նույնն է ինչ մյուս նախորդ տարի, պետնախարարը պատասխանեց, որ դրանք աշխատավարձներն են, այսինքն մեկ տարի մեր հայրենակիցների աշխատավարձները անկախ իրենց գտնվելու վայրից և աշխատում են թե ոչ, իրենք ստանալու են, որպեսզի կարողանան գոյատևել պարզապես, ու չանցած 2 շաբաթ կառավարության որոշում դուրս եկավ, և նաև համայնքապետերը զանգահարում էին իրենց համայնքի մարդկանց և տեղեկացնում, որ այսուհետ 50% եք ստանալու աշխատավարձ, ձեր աշխատավարձի 50%-ի չափով։ Հիմա իհարկե մենք, ես գրություն եմ ուղարկել, պարզաբանում եմ, խնդրում այդ գրությամբ պետնախարարից, ինչ հիմքով և ինչ պատճառով կամ ոնց որոշվեց, որ հիմա էլ այդ բյուջեը որոշված աշխատավարձները պիտի մարդիկ ստանան 50%-ի չափով։
Ուզում եմ ասեմ, այս սրանից ելնելով է եղել, որովհետև մենք որպես մեր հայրենակիցներ, իհարկե մենք ոչ ազգային ժողովում ունենք թշնամիներ, ոչ ընդհանրապես, մենք բոլորս ենք հայ, բոլորս ենք մի ազգ և թշնամիներ փնտրելը դա առնվազն հիմա խելապակաս մարդ է կանի, բայց մենք չենք կարողանում հասկանալ, ինչպես կարող է այսօր ուղղակի դրսևորել միասնական հայրենիքը իրեն այդպես, եթե հենց ինքն էլ մեր հետ միացել ու հրաժարական է պահանջել, այսօր նորից կատարում են այդ նույն գործողությունները, ինչ անում էին առաջ, որն է այդտեղ պատճառը, որովհետև իրենք էլ այնպես չի, որ ասես տգետ մարդիկ են, չեն հասկանում, չեն նկատում, հա, կրթված գրագետ մարդիկ են, պատգամավորներ են, այսինքն իրենք շատ լավ տեսնում են, հա, ինչ է արվում այսօր եւ Արցախի իշխանությունների կողմից եւ Հայաստանի իշխանությունների կողմից, եւ լինել այդ իշխանությունների կողմին նշանակում է առնվազն ամենակիչը մեջքով կանգնել ազգին։ Տիկին Հակոբյան, ցվիններով ընդունվեց ռուսերենի կարգավիճակի հարցը, հա, Արցախում, ինչ կասեք այս մասին, կրթության և մշակույթի նախարարը ասել էր, որ միգուցե շտապեցինք, կարծում եք, որ այստեղ կար շտապողականություն, թե սա անհրաժեշտություն էր Արցախի համար։ Գիտեք, շատ շատ մեծ աղմուկ բարձրացավ այս նախագծի շուրջ, մի փոքր դա իմ համար է կարելի չէր, ոչ թե ես հիմա պաշտպանելու եմ կամ մեղադրեմ, ուղղակի երևույթը հասկանալի չեղավ, ինչ պատճառով, որ երբ որ ամիսներ առաջ Հայաստանի Հանրապետությունում այն հայտնի չափորոշիչները կրթական դրվեցին, իհարկե աղմուկ բարձրացավ, բայց կարծես այն աղմուկը չէր, ինչ որ այս լեզվի շուրջ էր, այն դեպքում, երբ որ բացահայտ, մենք ինքներս, ես ինքս էլ եմ ուսումնասիրել տողարտող և հենց Լանզարոտի կոնվենցիայից տողերը գտել եմ, համադրել ու տեսել, ինչպես են Լանզարոտին մտցնում մեր կրթական չափորոշիչներ, այսօր ևս արդեն դրված է նախադպրոցական կրթության չափորոշիչները և ընդհանրապես ոչ մեկ չի խոսում այդ մասին, այնպեսի տպարություն, որ մարդիկ չեն էլ նայում, դա նորից նայել եմ տող արտող, բարարբար ու էլի գտել եմ մեկ տող, որը կա այսօր նախադպրոցական կրթական չափորոշիչներում, հենց Լանզարոտի կոնվենցիայից, այդ ամենակարևորագույն այսօր թողած, ընկել ենք մի բանի հետևից, որը որևէ լուրջ, այսպես կարգավիճակ չի տալիս և չի նսեմացնում մեր լեզուն միանշանակ, որովհետև եթե ես համաձայնվեցի ստորագրել այդ նախագծի տակ, իսկ ինձ համար ազգային արժեքները դրանք, ամենայնդեպս իմ անձի համար դրանք գեր արժեքներ են, դրանից այն կողմ չի կարող լինել այլ երկրի կամ այլ պետության արժեք, որը կդառնա իմը, և այս պարագայում այդ օրենքի նախագծին այսպես բուրըն վատ վերաբերվելը չեմ կարծում, ինչ առումով, որ մենք ուղղակի մեր բնույթով հայը, ինքը այդքան էլ օրինապաշտ չի, այդքան էլ օրենքի նկատմամբ կարծես լուրջ չի վերաբերվում, բայց մենք արդեն 4 ամսից ավել է ապրում ենք ռուս խաղապահների հետ, և բազմաթիվ հարցեր ունենք իրենց հետ կարգավորելու գրավոր ձևով, խոսքս քաղաքացիների մասին չէ, հենց պետական պաշտոնյաների մասին է, որը ես հարց եմ տվել, բայց ինչ լեզվով պիտի գրվի, ինչ լեզվով պիտի դիմենք, եթե մեր երկրի Արցախի Հանրապետության պաշտոնական լեզուն գրականը հայերենն է, ուրեմն ես պիտի ռուս խաղապահներին գրեմ հայերեն, ես իրավունք չունեմ որպես հա կամ ցանկացած պետական պաշտոնյա իրավունք չունի գրելու այլ լեզվով, և քննադատությունը այս համատեքստում է, հա, որ հեսա ռուսական անձնագրեր էլ կտան ու Արցախը ռուսացվում է, կապ չունի, մեկը մյուսի հետ կապ չունի, երկրորդ այդ ռուսական անձնագրերն էլ կարծես օդից խոսակցություններ են, ես դեռևս այդպիսի բան չեմ տեսել, պաշտոնապես չեմ լսել, չեմ կարող հիմք ընդունել, բայց էլի եմ կրկնում, այնտեղ վաղը մենք հենց հանձնաժողովի նիստ ունենք, արդեն նորից եմ խոսել հանձնաժողովի նախագահի հետ, ինձ ևս այս ձևակերպումը իմ համար ընդունելի չէ, այս ձևաչափը, նախագծում հետևյալ կերպ է խմբագրությունը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտոնական լեզուներն են գրական հայերենը և ռուսերենը, հիմա այդպես է ձևակերպված,
Ես առաջարկել եմ թողնել օրենքի հիմնական ձևը, որտեղ գրված է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտոնական լեզուն հայերենն է, այնուհետև շարունակել, կարող է հայերենի հետ մեկտեղ օգտագործվել նաև ռուսերենը։ Այսինքն, եթե պետական պաշտոնյան որևէ փաստաթուղթ է ուղարկում ռուսական կողմին, ապա գրում է ռուսերեն, անպայման կցելով հայերենը, ոչ միայն ռուսերեն լեզու։ Չգիտեմ ինչպիսին է տրամադրությունը, կընդունվի թե չի ընդունվի իմ առաջարկը և կուղարկվի արդյոք նորից կառավարություն, կդրվի նորից շրջանառության մեջ թե ոչ, բայց ինձ համար ընդունելի չի լինելու այն տարբերակը, որը իրենք հիմա կա, և իմ անունը հաստատ դուրս է գալու այդ ցանկից։ Տիկին Հակոբյան, մի կողմից մենք դիտակցում ենք, որ այսօր ռուս խաղապահները պաշտպանում են կամ գոնե կանգնած են Արցախում, և նրանց հետ պետք է, այսպես ասած, հարաբերվել, հարաբերություններ ունենալ, բայց մյուս կողմից էլ տեսնում ենք, որ Արցախի կառավարությունում կան անձինք, որոնք առնվազն հասարակության մեջ ավելի ասոցացվում են արևմտյան ուժերի հետ, սորոսական ուժերի հետ, նույն Մանեթ Հանդելյան, Մասիս Մայլյան, դուք շատ ավելի լավ գիտեք, հա, այդ պաշտոնյաների անունները։ Այս պարադոքսը ինչպես հասկանալ, հա, ի վերջո Արցախի իշխանությունը ուզում է Ռուսաստանի հետ բարիդրացիական հարաբերություններ ստեղծել, թե պարզապես այդ մթնոլորտը ստեղծում է, բայց նաև ականներ է դնում արևմտյան։ Հրաշալի հարցեր, ես շատ եմ ուզում, որ հենց այդ հարցը հնչեր։ Պատերազմից առաջ, երբ Հայաստանի իշխանությունները խառնվում էին Արցախի ընդհանրապես կառավարմանը, դա էլի եմ ասում, մի տեսակ արդեն Նիկոլ Փաշինյանից առաջ նորմալ էր, ընկալելի էր, ողջունելի էր նաև ինչ-որտեղ։ Այս իշխանությունների դեպքում դա սարսափելի էր, ունեցանք այս հետևանքները։ Իսկ պատերազմից հետո շատ-շատ ավելի ակտիվ է դարձել Հայաստանի, ոչ թե խառնվել է, այլ անձամբ Հայաստանի իշխանությունները կառավարում են այսօր Արցախում։ Հենց իրենք են այդ նշանակումները կատարում, դա ոչ թե Արայիկ Հարությունյանն է նշանակում, այլ նշանակում է հենց այստեղից անձամբ Նիկոլ Փաշինյանը, որովհետև եթե դուք տեսնեք այդ գերատեսչության ղեկավարներին, իրենք ոնց որ նույն ընտանիքից լինեն, նույն գործելավոճով ու ամենակարևոր կառույցներում են իրենք նշանակված։ Իրենք շատ լավ անելով ոչինչ, բացառապես ոչինչ Արցախում, կարողանում են հրաշալի ներկայացնել, որ անում են ամեն ինչ։ Բազմումիցս հնչել են Հայաստանում, որ Արցախում չկան այլևս գլոբալ խնդիրներ, իսկ Արցախ ինքը գլոբալ խնդիրների կծիկ է այսօր։ Սոցիալական ծանր խնդիրներից սկսած, ուղղակի արցախցին իր տեսակով միտքը հպարտ է, շատ հպարտ է այդ առումով, բայց սկսած այդ սոցիալական ծանր խնդիրներից, վերջացած հոգեբանական ամենածանր վիճակով, որ այսօր մարդիկ գտնվում են, և Արցախում մի փոքր լավ չեն պատկերացնում արևմտամետ, ռուսամետ, որտեղ այնտեղ շատ է հասարակությունը դեպի ռուսական կողմը թեքված։ Բոլորը գիտակցում են, որ միշտ մենք բարեկամներ ենք եղել ռուսների հետ, ռուս ազգի հետ, և բնականաբար պետք է լավ հարաբերություններ ունենալ աշխարհի բոլոր պետությունների հետ, առավելևս երբ որ փոքր երկիր ես դու, բայց պիտի երբևէ չնեղացնես քո դաշնակցին, քո բարեկամին, որ այլ ընտրանք չունես, այլ ընտրանք չունես, այլ ընտրանքը Թուրքիան ու Ադրբեջանն են, այսպես։ Այո, որը ընտրել են այս իշխանությունները, այդ այլ ընտրանքը։ Եվ Արցախում շատ լավ գիտակցում են, որ մենք այն բարերը, որ դարեր շարունակ ասել ենք եղբայրներ ենք ռուս ազգի հետ, մենք հիմա ենք եղբայրներ։ Եվ այսօր այդ եղբայրը եկել է մեր զինվորի հետ կողքի, մեր անվտանգությունը պահում է, չպիտի դա մոռանալ, բայց դրան զուգահեռ Նիկոլ Փաշինյանը Արցախում նշանակելով իր մարդկանց, այսպես հաճակերտներով, կարողանում է պահել այդ դաշտը հենց, արևմտյան դաշտը Արցախում, նաև ներդրվել Արցախում, ավելի խոր արմատներ տանել Արցախում։ Վերջերս նույնիսկ այդպիսի կարճ մի տեսայերիզ եմ հիշում, տեսանյութ, որտեղ ասում էր, որ մի արցախցու են խոսացնում, հա, ասեց, ռուսական, ռուսները մեր բարեկամները չեն, հետո երբ որ իմացանք, որ կողմից է եղել, ուղղակի այդ մարդուն կանգնացրել, խոսացրել էին,
Եվ ես վստահ եմ նաև, որ երևի խնդրել էին, որ ասեր այդպես։ Եվ ովքեր էին եղել անողները, եւս գիտենք։ Տարբեր ուժեր ունի ներդրած Արցախում Նիկոլ Փաշինյանը։ Բայց այսպեսի մի բան կա, որ արցախցին ինքը լեռնեցի է եւ կող ունի։ Այդքան էլ հեշտ չի արցախցուն համոզել, որ ռուսը լավը չի, բայց արևմուտքը ավելի լավն է, եկեք իր մոտ գնանք։ Չի լինելու, դա ուղղակի չի լինելու։ Մի գուցե այդպես փոքր, այսպես բաներ, անհանգստություններ կպատճառեն, բայց որ կդարձնեն այդպիսի կենտրոն, ուզում եմ չհավատալ։ Եվ ես այս վերջին ժամանակներում շատ եմ կոչանում մեր Արցախի հասարակական կազմակերպություններին, որ ավելի ակտիվ լինեն քաղաքացիական հասարակությունը ձևավորելու, դաստիարակելու հարցում, որպեսզի մեր բնակչությունը չտրվի այդպիսի սադրանքների առավել ևս պատերազմից հետո։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ձեզ էլ եմ շնորհակալ։